Երկի ներսում գիտեք, որ յուրաքանչյուր կուսակցություն կարող է առանձին որոշում կայացնել, հա։ Արդյոք ձեր կարծիքով սա չի տանում ընդդիմության լուծարմանը կոնկրետ ելքի, և ինչպես եք վերաբերվում փողոցային պայքարին Հայաստանում, արդյոք հնարավոր է փողոցային պայքարով որևէ բան փոխել։ Այո, փողոցային մեթոդներով ստեղ շատ բանա փոխվել։ Եթե վերցնեք վերջերս կայացած ինչ-որ ասենք փողոցային և այլ ասենք իրադարձությունները, ապա կարող ենք ասենք ոչ, եթե իշխանությունները չեն մտել գործարքի մեջ, չեն ցանկանում զիջել իրենց դիրքերը, ոչ մի փողոցային մեթոդը չի անցնում։ Մենք էլ հիշում ենք գոնե 2002 թվականից։ Ոչ թե 8 թվականից, որ նշում են որոշակի մարդիկ, այլ 2 թվականից, որտեղ առաջին փողոցային հեղափոխությունը 2002 թվականին էր պատրաստուր Երևանի համար, բայց չի անցել, ու ես գիտեմ ինչու չի անցել, չեմ ասել։ Ամեն դեպս, փողոցային մեթոդները այն ժամանակ են կիրառվելու, երբ դա իրոք համազգային բնույթ է կրում, ենթադրենք հարաբերական շարժում, դա եղել է համազգային Երևան, որը միավորեց ոչ միայն Հայաստանը բնակարերին, այլ նաև մեր ասենք հայկական սփյուռքը ցանկացած Մեքսիկայից են գալիս, Մեքսիկա հայեր գալիս էին, որոնք հնարավորապես դժվար թե պատկերացնենք, թե նրանք մի բան հասկանում են կամ հիշում։ Այդ այն ստեղերից են հայեր եկել այն ժամանակ, որ դեռ մտքով չի անցել։ Գերմանական Ֆյուրտ քաղաքից մի հատ հայրենիս հետ տղա է եկել։ Կարոտ դրեցին, որ Ֆյուրտը դու կարծեսում չի մնա։ Ցանկության դեպքում որը դեթեքտաց։ Կամ Արվարձանը ասենք համարվում, կամ Ուչուրիկ ինչ-որ մի ասենք մունիցիպալիտետ է համարվում։ Այնքան բան է եղել, բայց եթե համազգային հարց է, նորից կարող ենք ասել, ոչ ընդդիմությունը, ոչ իշխանավորները իրավունք չունեն մենա շնորով որոշել, ինչ պետք է ձեն անեն, ինչ պետք է ձեն անեն։ Դա համազգային հարց է։ Ավտանգության, հայության ավտանգության հարցը դա համազգային հարց է։ Դա կապ չունի իրենց ուզելու, չուզելու, իրենց արտասահմանյան ավանդների բանկերում թե չկա, թե կա, դա կապ չունի դրա հետ։ Ու եթե այսօր քաղաքական ուժերը Հայաստանի կլրեն, կարող եք հանգիստ իմանալ, ով կոպիտ ասած ազգի դավաճանը։ Պան Շաքարյան, եթե ընդդիմությունը իրոք ուզում է երկրում որևէ բան փոխել, ինչու չեն միավորվում, օրինակ Երկիր Ծիրանին, ՀԱԿ-ը, ելքը, ինչու չեն միավորվում։ Պատասխանը պետք է գտնել, կամ ման գալ ասենք, կարող չեն գտնի պատասխանը, բայց պետք է որոնել պատասխանը այն հարցում, թե ով է ֆինանսավորում նման կազմակերպություններ և նման միավորումներ։ Ով է ֆինանսավորում, ինքն էլ Ռաման է արձակում, ինչ անեն, թող նրանք չստեն, որ նրանք մաքուր տենց ասենք, փոքուշ ասենք, ինչ-որ ահավաններ են քաղաքական դաշտում, թող նրանք խոստովանեն, ումից են ֆինանսավորվում, ու մենք հասկանանք, թե այդ ֆինանսավորողը ինչ է կամենում, իրենցից ինչ է սպասում, ելքից, մելքից, ուրիշներից, ով է ֆինանսավորել, գոնե նախորդ տարիներում, հետո էլ շատ հետաքրքիր։ Երբ որ մենք դա իմանանք, բացի, այդ ժամանակ մենք հասկանանք, ինչու նրանք չեն միավորվում, ինչու որոշակի կուսակցություններ, որոնք գուցե ընտրություններից առաջ լինում են իբրտե դիմադիր, հետո մտնում են կոալիցիաների մեջ, մենք էլ սա կհասկանանք, թե չէ ստեղ տպավորություն ստեղծում, որ նրանք շատ մեծ քաղաքական խաղի մասնակիցներ են, սակայն կներեք ամեն մի մեծ քաղաքական խաղի ստվերում կամ անդրկուլիսներում թակնված է հարց, թե ով է տվել Ռամանը։ Ռաման տվելը հիմնականապես այն կուսակցությունները, որոնք տենց էլ չեն մշակել իրական գաղափարախոսություն, օրինակ դուք հասկանում եք ինչ դու գաղափարախոսությունը ոսկե ծիրանից կամ երկի ծիրանից, ես չեմ հասկանում։ Դուք հասկանում եք գաղափարախոսությունը ելք միավորումից, ես չեմ հասկանում։ Կամ լուսավոր Հայաստան կուսակցությունը,
Ինչ քեզ ենք սпасել դրասի լուսավոր ես կամ ասենք ինչ որ մեկին լուսավոր ես դու գրիգոր լուսավոր ի՞նչ է հիշեցարը մի խոսքով այդու նրանք հոստովան են նրանք ինչով են մտածում սկզբից եթե դա ուղեղը ուղեղը պետք է աշխատանք ցույց տալու